Ezani Tsurakanchuri, Orbesi Oronas, Avatkov, Yapan Amoden, Yev Badaraki, Okevarar, Ararutyan Jalpov, Hastanan, Yev Nain, Arat Ormutyuner, Surp Anamya Arakyani, Arekosutyan. Միաժամանակ որդի ապար երախտագիտական հսկացումներ և շնորհակալական ոսկեր փոխանցում են Արարատյան հայրապետական թեմի արեխնամ առաջնորդական փոխանորդ Եղաշնոր Տեր Նավասար Սրբազան Արքեպիսկոպոսի որուստ ուղղությամբ և օրհնությամբ այսօր հնարավորություն ունեցա այս տոնական օրը ծերեն բայելու Եվ ծերեն աղոտ պատուցելու։ Անուն հոր, Եվորքո, Եվորքույն, Սրբո, ամեն։ Օգոս Արաքյան ասում է. Հիշեցեք ձեր առաջնորդները, որոնք Աստուծո խոսքը տերին ձեզի։ Նայեցեք, թե ինչպես ապրեցան և մեռան անոնք, և օրինակ արեք անոնց հավատքեն։ Ամենավոր ուխտավոր ժողովուրդ, եկեղեցվոր վաշնամուկային կյանքեն ամբաժան են սրբերի տոները։ Սրբերի օրնյալ օրինակի և բարի հիշատակի շնորհիվ մենք հավատքով ամրապնդվելու և հոգևորապես վերանորոգվելու հնարավորություն է, որ ունենանք։ Սուրբերը աղոտական կյանքով հավատքի բարի պատերազմ մրեցին։ Սրբերը առաքինի կյանքով իրենց կոչումը արժևորեցին։ Սրբերը հոգեշահ հրատներով արդարության կովքը հյուսեցին։ Սրբերը հավատարմության հնազանդության և ուխտավահության արժանավոր քրիստոնյաներ կոչվեցին։ Եվ վերջ ավես սրբերը իրենց կյանքի ախտական երդով չարին դեմ դրին և եկեղեցու կյանքը հարստացուցին։ Մենք հիշում ենք սրբերը, որպես անոնց օրինակեն դերշնչվենք, խնդրում ենք անոնց օրհնությունը և աղոթքը, որպեսի անոնց օրինակով ընդանանք։ Մեր հայ առաքելական եկեղեցին սրբերի տոնի առիթով ունի մի խորիմաստ և հոգեխոս աղոթք, երբ Աստուծուն ասում ենք, ով դեր շնորհիր, որ անոնց օրինակով ընդանանք, նրանց օրինակով, այսինքն սրբերի, և հետո ասում ենք, և շնորհիր, որ մեր կյանքի վաղճանը գնքիր ուղաբար խոստումանության և հավիտենական կյանքի հույսով։ Աստված իմ ուղի մեջ մարդկանց հրավիրում է սուրբ կյանք ապրելու։ Հեղդացվոց Կիրքի 11-րդ գլխի մեջ Աստված ասում է սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ։ Եվ նույն այս սուրբ կրային կարևոր համարը մեջբերում է Պետրոս Արաքյալ ընդհանրական առաջին նամակի մեջ, ասելով, թե որովհետև ձեզ կանչողը սուրբ է, հետևաբար դուք էլ սուրբ եղեք, ինչպես հիշում է խոսքը տիրոջ սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ։ Հիսուս մեր դերը Լեռան քարոզի ժամանակ խոսեց սրտի մաքրության մասին, ասաց Երանի սրտով մաքուր և ողներին, որովհետև նրանք զսպված պիտի տեսնեն, և սրտի մաքրությունը սրբության հոմանիշ է։ Պողոս Արաքյալ ասում է, մորձեք ձեր հինգնությունը, այսինքն ձեր նախկին ապրելակերպը, որ խապուսիկ ծանկություններով ապականած էր, և շարունակում է հորդորելով, ապրեցեք ճշմարիտ կյանքը արդարության և սրբության։ Քրիստոնեական ճշմարիտ ապրելացևի նշաններեն մեկը սուրբ կյանք ապրելու ծգտումը ունենալն է։ Եվ եթե մենք ուզում ենք սրբության մասին լավապես իմանալ, ապա պետք է հավատքի ուղումով և հոգի աչքերով
Nael, der Jesus Christosi, Dënorinagan Gjankim. Iar der Jesus Iranso, Merachkeri Arce, Pidi Barze, Sărputian, Imastă, Iev Arazat, Asca Tsohuțiună. Այլապես առանց Տեր Հիսուս Քրիստոսի սրբության քաղաքը վերացական պիտի տվեր մեզի համար։ Ուրեմն ինքնախաբերություն է առանց Տեր Հիսուս Քրիստոսի սրբության ծրտումը ունենալ։ Պողոս Արաքյան առաջին Կորինթացիս 11-րդ գլխի մեջ ասում է. «Ինձի նմանվեցեք, ինչպես ես Հիսուսի նմանիմ»։ Ուրեմն սուրբեր այն անձերն են, որոնք Քրիստոսի նմանելու ծգտում ունեցան։ Իսկ ինչ իմաստ ունի սուրբը աստվածաշնչական բացառության։ Սուրբ նշանակում է նախ անջատվիլ մեղքեն։ Երկու, սուրբ նշանակում է Աստծո սեպականությունը դառնալ։ Եվ երեք, սուրբ նշանակում է արդարություն գործել։ Ուրեմն մեր եկեցին հարուստ է սուրբերով, և սա ուրախություն է մեզի համար, որպեսի մեր աչքերի առաջ ունենանք սրբերի յանքը, նրանց ապրելացելը, որպեսի մեր ուղտը վերանորոգենք և մեր կյանքով ծգտենք սրբանալու, քանզի սուրբ լինելը Աստվածային հրավեր։ Մի կարևոր ասացված կա, ասում է, մեղ գործելը մարդկային է, մեղքի մեջ մնալը հրեշային է, իսկ մեղքեն հրաժարվելը հրեշտակային, իսկ սրբության ծգտում ունենալը աստվածային հրավեր է։ Եվ այդ աստվածային հրավերը տալիս են սրբերը, որովհետև նրանք ոչ միայն ջարել խոսեցին կամ քարոզեցին, այլ ամբողջ իրենց կյանքը քարոզախոսություն էր աստված պաշտության, հրաժարվելով մեղքից և ամեն տեսակի անօրենություններից։ Այսօր մեզի համար տոնական օր է, Եզակի արիտ է, որովհետև բոլորս եկել ենք պատմելու հիշատակը Սուրբ Անանիա Արաքյալին։ Մենք եկել ենք հոգևոր ապրումներով և երկյուղած զարգանքով պատմելու այս սրբի հիշատակը, որ Քրիստոսի աշակերտած է և առաջին եկեղեցու հեղինակավոր դեմքերեն էր։ Արաքյալների գործերը գիրքը պատմում է առաջին եկեղեցու մասին, թե ինչպես հավատքը տարածվեցավ, թե ինչպես օրևոր հավատացյալների խումբը գավելանար, և բնականաբար այդ հավատացյալներու խումբը ուներ վերակացուներ, որոնք տիրոջվեր ստացան իշխանություն և զորություն, որպեսի հովեն առաջին եկեղեցու հավատացյալ ժողովուրդը։ Եվ ինչպես գիտեք, երբ խոսում ենք Անանի Արաքյալի մասին, բնականաբար հիշում ենք նաև Պողոս Արաքյալի դարձի քարի դեպքը, այն Արաքյալը, որ Սաուլ էր լույսի հակառակորդ, ճշմարտության հարազիչ և ավադացիաներու խումբը չարչարողը, և ինք եկած էր բռնի և դող նաև հալածելու Դամասկոսի մեջ եղող քրիստոնյաներին, և դեր Հիսուս Քրիստոս երևեցավ Սամուղի, որպեսի Արաքյալը հարցիկա Սամուղ ոչնի Պողոս հարածիչը լինի դարածիչ, խավարի մեջ մնագողը լինի լույսի որդի, և սնության հետևողը լինի ճշմարտության վգա։ Եվ մեր դեր Հիսուս Քրիստոս իր մարդասիրությունը և ողորմությունը ցուցաբերեց Պողոս Արաքյալի։ Եվ այդտեղ դա մի ուշագրավ խոսք, Հիսուս չի ասում, ինչու առազում ես եկեղեցին, ասում է, Սաուլ, ինչու առազում ես ինձ, չի ասում, ինչու առազում ես եկեղեցին, որովհետև եկեղեցին Քրիստոսի խորհրդավոր մարմինն է այս աշխարհի վրա, եկեղեցին երկնքի դեսպանատունն է այս աշխարհի վրա, և որովհետև Պողոս Արաքյալ հարասրդությամբ հարածում էր առաջին քրիստոնյաներին, Քրիստոս ընդունում է այդ քրիստոնյաները, ճշմարիտ հավատավորները, որպես իր ընտանիքի հարազատ անդամները։ Նրա համար ասում է, ինչու հարածում ես ինձ, և չի ասում, ինչու հարածում ես եկեղեցուն։ Եվ Պողոս Արաքյալ տեսնում է մի լույս, և հետո
Գուրնա, լսում են միայն ցայլը, եւ ի վիճակի չեն որ քայլեն, եւ իրեն հետ ընկերակցողները առաջնորդում են իրեն, եւ այն օրերին դերը դեսիլկով հայտնում է Անանի Արաքյալին, թե ինչպիսի վեհ արաքելություն պիտի ստացնե, որպեսի գնա Արաքյալի մոտ, որպեսի ձեռքը տնե Արաքյալի գլխին, մգրդե, որպեսի Հողոս Արաքյալ լինի քրիստոնյա։ Կարևոր է սիրելիները իմանալ, թե մեր դերը չասած Սամուղի դերթուն այլևս քրիստոնյա եղար և պիտի քարոզես։ Այլ մենք տեսնում ենք այդտեղ մի կարևոր ճշմարտություն, դերը հայտնում է եկեղեցու ունեցած իշխանությունը, և դրա համար Արաքյալի թերակվում է նախ երկար Դամասկոս, և այդտեղ անդիմումը կայացավ, կարևոր անդիմումը, որովհետև եկեղեցու հովիվներն էր Անանի Արաքյալը, և ըստ ավանդության եղել էր Դամասկոս քաղաքի եպիսկոպոսը, և 72 Արաքյալերեն նին, և դրա համար, երբ Տեր Իսուս ասում է Անանիային, թե երկալու է Պողոսի մոտ, բամը դարտնաբին պատրվեցավ Անանի Արաքյալը, որովհետև լսել էր Պողոս Արաքյալի մասին, թե ինչպես չարաչար դանչում էր քրիստոնյաներին, և երբ իր մտահոգությունը բարձեց Քրիստոսի ասելով, թե այս մարդու մասին, այսինքն Սամուղի մասին շատ լսել են, թե ինչպես հարազում է եկեղեցին, դերն ասում է, ես ընտրեցի զինք որպես անոց, և ցույց պիտի դամ նրան, թե ինչպես պիտի չարչարվի իմ անվան համար։ Ինչ սովորում ենք մենք Անանիա Արաքյալի կյանքը։ Անանի Արաքյալ չարարգեց, պատրաստական մեր Աստուծո կամքը կատարելու, և այնպես, ինչպես Քրիստոս տերածվեց գնա, ինք պատրաստական էր, և գնաց Արաքյալի մոտ, և Սամուղ գտնվում էր Ութայի դան մեջ աղոտքի բահում, ձեռքը դրեց Արաքյալի գլխի վրա, աչքի վրայի այդ թեպերը կետին ընկան, և մկրտվեցավ Սամուղը, այսինքն Փողոսը, ծերամ Անանիա Արաքյալի։ Մենք ինչ կսովորենք Անանիա Արաքյալի այս առարկեց։ Առաջին մենք սովորում ենք հնազանդությունը, որովհետև ինքը լսել էր, թե ինչպես Սամուղ հարազում էր քրիստոնյաներին, բայց իրեն համար առաջնահերթը Աստուծո կամքը կատարել էր, և դրա համար սիրով ընդունեց Աստուծո կամքը, որովհետև Աստված միշտ գործակից է արին, և Աստուծո կամքը միշտ բարի է, և Արաքյալ ասում է Փողոս, երբ կրում է նամակ իր աշակերտի Տիմոթեոսի, ասում է Աստված ուզում է, որ բոլորը կրկվին, և ազնին ճշմարտության ճանաչումին, ինչ կարծր հրավել, ինչ հրաշալի արիտ, ինչ եզակի հնարավորություն, և սա ամեն անգամ ենք գտնում ենք հավատամքի ժամանակ, երբ ասում ենք, որ հաղթս մեր մարդկան և բասը մերով կրտության իջյալ երկից։ Ուրեմն Անանիա Արաքյալի կյանքում մենք առաջին հերթին սովորում ենք հնազանդություն, և հնազանդություն նշանակում է նաև պատվիրանապահություն, և դրա համար Անանիա դարտնամի մեջ էր, բայց մեկ կողմ դրեց դարտնամը, իր նվադակը Աստուծո կամքը իրագործել էր, և երբ ճամփան քայլում էր, վստահ բար մտածում էր, թե արդյոք ինչ պիտի պատահի, վստահ բար դարտնամում էր, որովհետև գիտեր, թե ինչպես Սամուղը հարազում էր, բայց և այնպես իրեն համար կարևորը Աստուծո կամքին հնազանդվին էր։ Ինչ է առաջին մեղքը։ Մենք ասում ենք հնազանդություն, Աստուծո պատվիրանները հանդեսելը, օրենքը խախտելը, և դրա համար Անանիա Արաքյալի կյանքում մենք սովորում ենք հնազանդությունը։ Սամոսի մեջ ասում է Սամոս 2-ում, սրտիս մեջ վայեցի քո խոսքը, որպեսի քեզիդ եմ չմեղանչեմ։ Երկրորդ հերթին Անանիա Արաքյալի կյանքում մենք սովորում ենք սիրել, որովհետև
երբ հանդիպումը գայացավ, Սամու լսեց մի կարևոր խոսք. Անամիա գնաց այն տունը, նրա ձեռքը դրեց նրա վրա և ասաց, Սամու եղբայր, դեռ ինձ ուրախ, Սամու եղբայր. Չասեց Սամու, դու հալածող ես, չասեց Սամու, դու գարասիրդ ես և հավարասեր, ասաց շատ գարչ պար, Սամու եղբայր. Եվ նույն այս Մողոս Առաքյալը շատ հավանաբար հաստվեցավ այս ուսին. Եվ դրա համար եբրայեցիների նամակի մեջ ասում է, եղբայրսիրությունը թող ձեր գյանքի մնայուն սկսվում կլինի, գյանքի մնայուն սկսվում կլինի. Իբանաստեղծքը ասում է եղբայրսիրության մասին և ասում է, ընդ աստեղով ինչ կա բայրում, կան ցանկալի եղբայր անուն. Այսինքն աստեն ավելի ինչ կա բայրում, կան ցանկալի եղբայր անուն. Եվ իրոք, երբ Անանի Առաքյալը Պողոս Առաքյալի ասաց Սամու եղբայր, Քրիստոսի սերն է, որ արդահայտեց Սամուի նկատմամբ. Մենք տեսնում ենք հակապատկերը անարակ որդու արագի մեջ. Մենք ընդհանրապես միացնում ենք անարակ որդին, որովհետև անարակ կյանք ապրեց, բայց եղբայր ուներ. Եվ եղբայրը եղբայրսիրություն չցուցաբերեց, չասաց եղբոր, արի միասին մնանք, սա ժառանգությունը իմն է և քո համար է, մենք կարանք վայելել մեր օրը քաղցր ներկայությունը, ամդարբեր էր, եղբոր կդարբան։ Եվ մենք տեսնում ենք, թե այս հրաշալի անձնավորությունը, հեղինակավոր դեմքը, այս անձը, որ կոչվում է Անանիա Առաքյալ, ինք ասաց Սամու եղբայր. Ուրեմն առաջին հերթին հնազանդություն և երկրորդ հերթին սիրել, որովհետև այսօրվան աշխարը ծարավ է սիրո։ Եվ մենք եթե ուզում ենք լինել ճշմարիտ քրիստոնյաներ, պետք ունենք հնազանդ հոգի ունենալու և սիրող սիրտ։ Իսուսի առիթով մի Երանի դվեցին, ասացին Երանի այն կնոջ, որ քեզ նվացավ և քեզ դիեցուս, Իսուս ասաց Երանի այն մարդկանց, որ իրոջ խոսքը լսում են և գործադրում են։ Ներան քարոզի ավարտին Իսուս ասաց, ով որ խոսքը լսում է և գործադրում է, նման է անձի, որ իր տունը քարոզում է ժայռի վրա, և այդ տունը կմնա անսասան, անխորտակելու։ Ուրեմն սիրելիներ, այսօր երբ մենք եկել ենք հոր տվելու Անանիա Առաքյալի հասունքեն, երբ եկել ենք խնդրելու Անանիա Առաքյալի բարեխոսությունը, այսօր ևս արիթ է դաս կանելու, որովհետև ինչպես որ դանկարաների մեջ կա արխիվատուն, որ պահում է անցյալը, եկեղեցին է ունի արխիվատուն, պահում է անցյալը, սրբերի բարի հիշատակը, որպես մենք դասեր կանենք սրբերի կյանքից, ինչպես որ մեղուն, մեղրապոշին, ծաղկապոշին, կներծծե ծաղիններեն, որպես իմեղը շինե, ամեն մի սուրբ ունի հատուկ առաքինություն։ Մենք սովորում ենք Մովսեսեն օրինաբանություն, մենք սովորում ենք Դավիթեն սահմոսերկություն, մենք սովորում ենք Եղիայեն նախանցախնդրություն, և մենք սովորում ենք Անանիա Առաքյալին հնազանդություն և եղբայրսիրություն, որպես մեր կյանքով լինենք ճշմարիտ քրիստոնյաներ։ Եկեք սիրելի հավատացյալներ, խնդրենք, որ Տեր Աստված շնորհե մեզի սա երկու առաքինությունները մեր կյանքին, որպես զանոնք ունենանք, որպես մնայուն արժեքներ, որպես հոգևոր սկզբունքներ, որպես պատվենք Անանի Առաքյալի հիշատակը, և մենք ևս Անանի Առաքյալի նմանվելով լինենք ճշմարիտ քրիստոնյաներ մեր ապրելացելով, որպեսի բարավորենք ամենասուրբ երորդությունը Հայրը, Որդին և Սուրբ Օգին։ Ամեն։ Եվ դու մեզ համարձակացային փառքարով բանալս, կերանս, կերտ, կարտալս ես և ծանորը, Հայր, և ձեր և ասեց։